Եթե անգամ բոլոր ուսանողները կրթությունն ավարտելուց հետո վերադառնան իրենց նախնական բնակավայրեր, միևնույնն է պատկերը չի փոխվի, քանի որ ամեն տարի կրթություն ստանալու նպատակով ստիպված կլինեն անպայման Երևան մեկնել տարեկան միջինում 1800 նոր երիտասարդներ։ Միևնույն ժամանակ հայտնի իրողություն է, որ ուսման նպատակով Երևան եկող անձինք առավելապես հակված են հաստատվել Երևանում, քանի որ մարզերում աշխատանքային հնարավորություններն ավելի քիչ են։ Ներքին միգրացիոն աղետի տեսանկյունից դեռևս հաշվի չենք էլ առել մարզային 23 բուհերի և բուհական մասնաճյուղերի աշխատակիցներին։ Ըստ 2023-24 ուսումնական տարվա տվյալների, մարզային բուհերի և բուհերի մասնաճյուղերի պրոֆեսորադասախոսական անձնակազմը բաղկացած է 1535 աշխատակիցներից, որոնց ճակատագիրը ակադեմիական քաղաքի կառուցումից հետո կարող է ունենալ երկու հավանական սցենար։ Կամ մարզային դասախոսական անձնակազմը իրենց ընտանիքներով պետք է նույնպես բնակություն հաստատեն Երևանում, կամ էլ պետք է կորցնեն իրենց աշխատանքը, ինչը սոցիալական ահռելի անարդարություն կստեղծի մարզեր-Երևան հարաբերակցությունում։